Կամերային երաժշտության տանը հունիսի 15-ից 22-ը 8 օր շարունակ Նարեկացի արվեստների փառատոնը ներկայացնում է հոգևոր ժողովրդական դասական ստեղծագործություններ։ Նորաստեղծ արվեստների փառատոնը այս համերգաշրջանի օրերին նախատեսել է նաև ջազ ու ավանդական երգի պարի համարներ։ Կարին երգի պարի խումբ, Վահան Արծրունի շողակաթ երգչախմբի, Վարդանյան Քարյակի ու այլ մենակատարների հետ, Վահագն Հայրապետյան, Արմեն Հյուսնունց, ջազային իմպրովիզացիաներ և այլն։ Նարեկացի արվեստների միության հիմնադիր Նարեկ Հարությունյանին, երբ հարցրել են, ինչ է առաջարկելու այս փառատոնը, երբ նմանատիպ շատ այլ ձեռնարկներ կան, պատասխանել է, որ ներկայացվելու են բացառապես Հայաստանում ապրող, ստեղծագործող, դժվարություններ հաղթահարող ու մաքարող արվեստագետներ, այսպիսով արժևորվելու են Հայաստանաբնակ գործիչները։ Կուզենք, որ պահպանել այն արվեստագետները, որոնք ներկայացնում են մեր ազգը, մեր մշակույթը, որոնք իսկական ներկայացուցիչներ են մեր ազգին, իրենց պետք է քուրքուրալ, իրենց խնդիրներուն անդրադառնալ, այն խոչընդոտները, որոնց առնչվում են, իրենց հետ ցերկ-ցերկի դալ, միասին հաղթահարել այդ դժվարությունները։ Այս փառատոնը մտահղացել են Նարեկ Հարությունյանն ու Վահան Արծրունին։ Երաժիշտն անդրադառնում է, որ վերջին տարիների ընթացքում Նարեկացի արվեստի միությունը վարդանանց 16 կոտորակ 1 հասցեն ներկայանալու հնարավորությունը ընձեռել շատ սկսնակների, միավորել է գործող հայտնի արվեստագետների։ Նարեկացի արվեստի միությունը գրեթե ամենադեմոկրատական մշակութային կառույցն է։ Հսկայական բանակ երաժիշտների և արվեստագետների, առհասարակ արվեստագետների, արդեն հաստատված արվեստի ոլորտում, որոնք որ գրեթե 10 տարիների ընթացքում համագործակցում են և համակրում են Նարեկացի արվեստի միությանը։ Այս փառատոնը կոչված է հենց ներկայացնել այդ շրջանակը։ Փառատոնի բացմանը ներկայացան բոլոր խմբերը ամբողջական կամ մասնակի կազմով։ Օշական երյակը մասնակցել է հեղինակավոր Ռադիո Ֆրանս, Տորոնե, Պոնտուազ և Քվեպեկի միջազգային հոգևոր փառատոնին, համերգներով ներկայացել է տարբեր երկրներում։ Հասմիկ Բաղդասարյանը լույս վոկալ հնգյակից է, մի խմբից, որ հայ երգը ներկայացրել է աշխարի շատ երկրներում, իսկ մեկ ամիս առաջ Վենետիկում մասնակցել է Վենեցիային Մյուզիկ միջազգային մրցույթ փառատոնին 17 երկրներից ժամանած խմբերի հետ։ Լույս երգեցի հնգյակն այդ փառատոնից վերադարձել է 2 ոսկե դիպլոմով։ Դաշնակահար կոմպոզիտոր Արթուր Ավանեսովին գրավում է, որ փառատոնի ընթացքում հնարավորություն ունի հայտնի կոմպոզիտորների գործերի կողքին ներկայացնել նաև դեռևս անհայտ հեղինակների ստեղծագործություններ։ Սկսած Արամ Խաչատրյանից, Արամ Խաչատրյանի սերնդի կոմպոզիտորներից, Մահացարով Սարյան և միջև նորագույն կոմպոզիտորներ, անգամ ամենաերիտասարդ կոմպոզիտորներ, մենք ունենք Հովիկ Սարդարյան, որը որ 20 տարեկան է, բայց հրաշալի երաժշտություն է գրում և ինչու ոչ չհամատեղել ամեն ինչ մի համերգի մեջ։ Նարեկացի ժողովրդիկների համույթը հիմնադրվել է 2008 թվականին, նվագախումբը կազմված է հայկական հնագույն ժողովրդական գործիքներից, որոնք պատանի երաժիշտների ձեռքին նոր ու թարմ շունչ են ստացել։ Անսամբլը մասնակցել է փառատոնների, մրցույթների, արժանացել մրցանակների, ձայնասկավառակներ է թողարկել։ Պատանի երաժիշտները հյուրախաղերով ներկայացել են Գերմանիայում, Շվեյցարիայում, Ֆրանսիայում։ Փառատոնի օրերին կամերային երաժշտության տանը ցուցադրվեցին Հակոբ Հակոբյանի, Վարդան Թովմասյանի, Շոթա Ոսկանյանի, Արմեն Խոջոյանի ու այլ նկարիչների գործեր։ Առաջին անգամ Նարեկ Հարությունյանը ներկայացրեց իր լուսանկարները ֆոտո աուրա խորագրով։ Նարեկացի արվեստների փառատոնի մեկնարկը օրհնեցին ու արժևորեցին հոգևորականներ՝ Տեր Վարդան Վարդապետ Նավասարդյանի գլխավորությամբ։ Աննա Թամրազյան, Մեսրոպ Ավետիսյան, Ձայնագիր։